Կառավարության ծրագրի նախաբանում հենց երկրորդ պարբերությունում այսպեսի մի հաստատում կա։ 2021 թվականի արտահերթ ընտրություններն ի ցույց դրեցին ժողովրդավարական գործընթացների անշրջելիությունը Հայաստանի Հանրապետությունում։ Այնինչ ընդամենը մեկ նիստ առաջ տեղի ունեցավ այստեղ, ոչ թե ժողովրդավարության անշրջելիություններ, այլ ժողովրդավարության ֆիասկոն։ Այնինչ տեղի ունեցավ նախորդ նիստում, որևէ առնչություն չունի ժողովրդավարության հետ եւ ազգային ժողովի նախագահի եւ նաեւ ձեր սադրանքով իմ երկու գործընկերները ստացան մարմնական վնասվածքներ եւ առհասարակ դա պարլամենտարիզմի կոպիտ ոտնահարում էր, դուք սահմանափակեցիք, այստեղ սահմանափակվեց քաղաքական խոսքի ազատությունը, որը ամրագրված է նաեւ սահմանադրության մեջ։ Դուք ոչ միայն երկրորդ անգամ չափսոսացիք կատարվածի համար, որպես ժողովրդավարության ճակերտավոր ջատագով, այլ դուք կատարվածը քաջալերեցիք, այդ հանցագործությունը, իրավամբ Արցիկ Մինասյանը ճիշտ գնահատեց հանցագործություն, դուք այն քաջալերեցիք եւ շատ լավ է, որ մենք սառնասիրտ մնացինք եւ ձեր նոր սադրանքին տեղի չտվեցինք։ Այսքանից հետո ես ուզում եմ ձեզ իսկապես, նույնիսկ ուզում եք հռետորական համարեք, հարց ուղղել, դուք իսկապես համոզված եք, թե Հայաստանում ձեզ հաջողվել է ժողովրդավարություն կառուցել և պատերազմող երկրի իբրև առաջին նվաճում թափահարում եք ժողովրդավարությունը։ Շնորհակալ եմ Տիկին Գալստյան հարցի համար, շնորհակալ եմ, որ մեջ բերեցիք մեր կառավարության ծրագրի նախաբանի երկրորդ պարբերությունը, ես ուզում եմ ձեր հարցինի պատասխան մեջ բերել կառավարության ծրագրի նախաբանի 6-րդ պարբերությունը։ Միաժամանակ ժողովրդավարության թյուրընկալումը որպես պարարտող ամենաթողության և անպատժելիության համար լրջագույն սպառնալիքներ է ստեղծում իրավակարգի, հարային անվտանգության, օրենքի և իրավունքի գերակայության համար։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, նրա ձևավորած կառավարությունը Հայաստանում օրենքի և իրավունքի դիկտատուրա հաստատելու մանդատ է ստացել ժողովրդից և անշեղորեն կյանքի է կոչելու այդ մանդատը։ Գիտեք ինչ, եթե էլի եմ ասում, ես ուրախ եմ և համոզված եմ, որ պետական պահպանության ծառայությունը այս դահլիճում և այս դահլիճից դուրս որևէ մեկին անզգուշ չի քաշքշի, առավել ևս զուգարաններում, բայց որևէ մեկը կասկած չունենա, որ Հայաստանի Հանրապետությունում իրավակարգը, օրինականությունը ամենակոշտ մեթոդներով պահպանվելու է։ Դա ում դուր կգա, ում դուր չի գա, դա երկրորդ թեման է, և ես ասում եմ, իմ գնահատականը միանշանակ է, պետական պահպանության ծառայությունը կատարել է օրենքով իրեն վերապահված գործառույթը, ազգային ժողովի նախագահի տված օրենքով նախատեսված, միջայց այդ կանոնակարգը մենք չենք ընդունել, այդ կանոնակարգն էլ եք դուք ընդունել։ Հասա շատ կարևոր բան է, մենք 2018 թվականից հետո ազգային ժողովի կանոնակարգում փոփոխություն տեղի չունեցել, այդ նախազգուշացում, դահլիճից հեռացում, 7-որ բանի ձայնից զրկում, բոլորը ընդունել եք դուք 2017 կամ 18 թվականին, և մենք իրականացնում ենք ձեր ընդունած օրենքը և իրականացնելու ենք, այստեղ խնդրում եմ որևէ կասկած չլինի, որովհետև այո, այստեղ խոսվում է նախընտրական խոստումների և իրականության տարբերության մասին, մենք չենք պատրաստվում մեր ընտրողներին հանդիպելուց մեր հայացքը փախցնել, խոստացել ենք, որ անելու ենք, ուրեմն անելու ենք, այստեղ երկու կարծիք լինել չի կարող, դուք ասցիք քաղաքական խոսքի սահմանափակում, այստեղ քաղաքական խոսքի սահմանափակման դեպք տեղի չի ունեցել, և կարծում եմ բոլորս էլ հասկանում ենք, որ տեղի չի ունենա երբեք, որովհետև Հայաստանի Հանրապետությունը այո ժողովրդավարական պետություն է։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Պայման, պարոն Փաշինյան, ինձ թվում է ժողովրդավարություն ասելով դուք նկատի ունեք ձեր իշխանության ամրապնդումը, լրագրողներից ձեր պանիկ փախուստը, հեռախոսային արդարադատությունը, վնգստացող ու ծեփված դատավորներին, մեր պատանդ, քաղաքական պատանդ հանդիսացող մեր երեք ընկերներին և երևի նախամարդու մուրճը, որ լավ կանի մի կանգ առել այն հատվածում կատարի։ Ես ինչքան հիշում եմ,
Լավ, էական չի, որտեմ ինձ թվաց, թե պարոն Մինասյանի շապիկի վրա 4 նկար կար, ես հիմա չհասկացա ինչու պատանդներին համարում եք 3, բայց դա, մանդատ ունեցող, շատ լավ, կներեք, իմ սխալնա, ինչ վերաբերվում է մեր իշխանությանը, գիտեք, ընտրություններից առաջ էլ ասել ենք, որ մենք Հայաստանի Հանրապետությունում չունենք իշխանություն։ Հայաստանի Հանրապետությունում իշխանություն ունի ժողովուրդը, և մենք ընդամենը այդ ժողովրդի իշխանության մանդատի ժամանակավոր կրողն ենք։ Ժողովուրդը որոշել է, որ մենք պետք է ունենանք այս մանդատը, և այս մանդատի ովանդակության ձևավորմանը ժողովուրդը անմիջական մասնակցություն է ունեցել, և ժողովրդի կամքը միանշանակ կյանք է կոչվելու, և ժողովրդի իշխանությունը այո ամրապնդվելու է, և դա մեր պարտքն է։ Շնորհակալ եմ։